Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ են Անի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարտ։ Իրան կատարած պաշտոնական այցի ընթացքում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը հանդիպել է Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսիի հետ։ Քննարկվել են երկու երկրների միջև, այդ թվում պաշտպանության ոլորտում գործակցությանը վերաբերող հարցեր։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Անադոլու գործակալության տված հարցազրույցում խոսել է հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացի մասին։ Ադրբեջանի արտաքին գերատեսչության ղեկավարն էլ հերթական զարհուրելի մեղադրանքներն է հնչեցրել մեր երկրի հասցեին։ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Ադրբեջանը դիմել է ՅՈՒՆԵՍԿՕ-ին Հայաստան առաքելություն ուղարկելու խնդրանքով, գնահատելու Ադրբեջանի մշակութային և կրոնական հուշարձանների վիճակը, որոնք տարիներ շարունակ ոչնչացվել են։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն դեռ չի արձագանքել այս կոչին։ Միացյալ Նահանգներում այցով գտնվող Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանը հանդիպել է նախագահ Ջո Բայդենի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ։ Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացը ևս եղել է օրակարգային հարցերի թվում։ Այսօր աշխարհը տոնում է կանանց միջազգային օրը, որը հրճակվել է 1977-ին ՄԱԿ-ի կողմից։ Հայաստանի պետական այրերը շնորհավորել են կանանց տոնը։ Մարտի 5-ից մեկնարկել է ապագա պարեկների հարցազրույցի փուլը։ Կանանց ներգրավվածությունը խթանելու նպատակով 368 մրցութային տեղերի գերակշիռ մասը հատկացվել է կին դիմորդների։ Պարեկային ծառայության Երևանի գնդի երկրորդ պարեկային գումարտակի պարեկ Մարիամ Կարապետյանի հետ զրույցը։ Հայաստանում կանայք վայելում են ոչ միայն կանանց միջազգային օրը, այլև մի ամբողջ տոնական ամիս մինչև ապրիլի 7-ը, ինչպես են մեր համակարգախոսները նշում միամսյակի առաջին օրը։ Ռուսաստանի Դաշնությունում Միացյալ Նահանգների դեսպանատունը նախազգուշացում է հրապարակել առաջիկա երկու օրվա ընթացքում Մոսկվայում հնարավոր ահաբեկությունների մասին։ Միացյալ Նահանգների քաղաքացիներին խորհուրդ է տրվում առաջիկա 48 ժամվա ընթացքում խուսափել մեծ կուտակումներից։ Իրան կատարած պաշտոնական այցի ընթացքում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսիի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են երկու երկրների միջև, այդ թվում պաշտպանության ոլորտում գործակցությանը վերաբերող հարցեր։ Կողմերը միմյանց ներկայացրել են տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցերի վերաբերյալ իրենց մոտեցումները։ Իրանում Սուրեն Պապիկյանին դիմավորել են հանդիսավոր արարողությամբ։ Պապիկյանը նախ ծաղկեպը սակեդրել և հարգանքի տուրք մատուցել պատերազմում նահատակված իրանցի զինվորների հուշարձանին։ Այնուհետև տեղի է ունեցել Պապիկյանի և Իրանի պաշտպանության ու զինված ուժերի աջակցման նախարար բրիգադի գեներալ Մոհամմադ Ռեզա Ղարայի Աշթյանի հանդիպումը։ Նախարարը հանդիպել է նաև Իրանի զինված ուժերի շտաբի պետ գեներալ մայոր Մոհամմադ Բաղիրիի հետ, քննարկել ռազմական գործակցությանն ու տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Իրանը մեծ նշանակություն է տալիս Հայաստանի հետ հարաբերություններին։ Թեհրանում Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Իրանի ռազմական գերատեսչության ղեկավար Մուհամմադ Ռեզա Ղարայի Աշթյանին, շեշտելով բոլոր հարևանների հետ հարաբերությունների ամրապնդումն Իրանի արտաքին քաղաքականության հիմնական սկզբունքներից է։ Աշթյանին Իրանի աջակցությունն է հայտնել տարածաշրջանային խաղաղությանը, վերահաստատելով. Իրանի վճռական դիրքորոշումն է աջակցել տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը և միջազգայինորեն ճանաչված սահմանների պահպանմանը։ Կովկասյան տարածաշրջանում Իրանը հավատարիմ կմնա իր որդեգրած քաղաքականությանը և կաջակցի Ադրբեջանի և Հայաստանի միջև ուղիղ կապերին, վստահեցրել է ռազմական գերատեսչության ղեկավարը։ Աշթյանին կարևորել է ներտարածաշրջանային անվտանգության և տարածաշրջանային անվտանգության մեխանիզմները։ Մենք չպետք է թույլ տանք, որ Կովկասյան տարածաշրջանը մրցակցության դաշտ դառնա մյուսների համար, քանի որ այս դեպքում վտանգվելու է յուրաքանչյուր երկրի կայունությունն ու անվտանգությունը։ Աշթյանին նաև վերահաստատել է Իրանի այն դիրքորոշումը, որ տարածաշրջանային անվտանգությունը պետք է պահպանեն տարածաշրջանի երկրները, այլ մոտեցում Թեհրանի համար ընդունելի չէ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն էլ տեղեկացնում է, որ երկու երկրների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները քննարկել են պաշտպանության ոլորտում գործակցության ընթացքն ու զարգացման հեռանկարները։ Կողմերը խոսել են միջազգային և տարածաշրջանային հարցերի մասին, վերահաստատելով իրենց դիրքորոշումները հարավային Կովկասում երկարատև խաղաղության և կայունության հաստատման վերաբերյալ։ Սուրեն Պապիկյանն էլ իր հերթին հայտարարել է, որ Իրանի և Հայաստանի բարեկամությունը հազարամյա պատմություն ունի։ Մեզ համար շատ կարևոր է, որ և Հայաստանը, և Իրանը ցանկանում են ունենալ կայուն և անվտանգ տարածաշրջան։
Հայաստանը կիսում է բարեկամական հարաբերությունները, էլ ավելի սերտացնելու Իրանի մոտեցումը։ Պապիկյանը Իրանում հանդիպել է նաև Իրանի զինված ուժերի շտաբի պետ գեներալ-մայոր Մուհամմադ Բաղրեի հետ։ Կողմերը քննարկել են ռազմական գործակցության և տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Բաքվում Իրանի դեսպան Սայեդ Մուսավին անդրադարձել է Կովկասի խնդիրներին, նա իքս իր էջում գրել է. Իրանը և տարածաշրջանի այլ երկրները վճռականորեն աջակցում են Կովկասի կայունությանն ու անվտանգության համար 3 գումարած 3 նախաձեռնությանը և չեն հանդուրժի արտաքին միջամտությունը։ Ինչպես մյուս սկզբունքային հարցերը, մենք այս հիմնարար հարցում նպատակների և ցանկությունների լուրջ խնդիր ունենք, գրել է դեսպանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հարցազրույցի հետ ավել թուրքական Անադոլու լրատվական գործակալությանը, որում խոսել է հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացի մասին։ Միրզոյանը նշել է Հայաստանի և Ադրբեջանի միջև տարաձայնությունները, Ադրբեջանի արտաքին երիտասարդության ղեկավարն ու խոսնակն էլ հերթական զարհուրելի մեղադրանքներն են հնչեցրել մեր երկրի հասցեին։ Հայաստանն ու Ադրբեջանը երկու կարևոր հարցերի շուրջ տարաձայնություններ ունեն։ Այսպիսի հայտարարությամբ է հանդես եկել մեր երկրի արտաքին գերատեսչության ղեկավար Արարատ Միրզոյանը թուրքական Անադոլու լրատվական գործակալության հետ զրույցում։ Խնդիրներից առաջինը վերաբերում է երկու երկրների սահմանազատման սկզբունքներին, իսկ մյուսը տարածաշրջանային հաղորդակցություններին ու փոխկապակցվածությանը։ Մենք հետաքրքրված ենք տրանսպորտային կապուղիների բացմամբ, այն մեզ համար նույնպես շատ կարևոր է, մեր երկրին տնտեսական մեծ օգուտներ է ապահովելու։ Հայաստանի կողմից օրակարգ բերված խաղաղության խաչմերուկ ծրագիրը կարևոր է տնտեսական առումով, նաև որպես տարածաշրջանում կայուն խաղաղության երաշխիք։ Միրզոյանը նշել է, որ Հայաստանն ու Ադրբեջանն առաջին հերթին պետք է վերահաստատեն տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը։ Հավելել, Հայաստանը պնդում է, որ սահմանազատման գործընթացը պետք է տեղի ունենա 1991 թվականին ստորագրված Ալմաաթայի հռչակագրի համաձայն։ Միրզոյանն ընդգծել է, որ ոչ ոք նոր սահմաններ գծելու իրավասություն չունի։ Արտաքին գործերի նախարարի խոսքով Երևանը ցանկանում է, որ այս հռչակագիրը ներառվի խաղաղության պայմանագրի նախագծում։ Այնուամենայնիվ, Միրզոյանը թուրք լրագրողին հայտնել է, որ այս հարցում Ադրբեջանի դրական պատասխանը դեռևս չկա։ Հայաստանի արտգործնախարարը կրկին վերահաստատել է Հայաստանի դիրքորոշումը տարածաշրջանային կապուղիների բացման հարցում։ Մենք դեմ ենք, որ Հայաստանի տարածքով անցնող հաղորդակցային ուղիներով ապրանքների և մարդկանց անվտանգությունն ապահովի երրորդ երկրի կողմից։ Տարածաշրջանում տրանսպորտային ուղիները պետք է լինեն այն երկրի ինքնիշխանության և իրավազորության ներքո, որտեղ դրանք գտնվում են։ Կարևոր են նաև հավասարության և փոխադարձության սկզբունքները։ Գործընթացը պետք է կառուցվի այդ սկզբունքների հիման վրա։ Մեր երկրի արտաքին գերատեսչության ղեկավարը հավելել է, որ նույն հավասարության սկզբունքը տարածվելու է Ադրբեջանով անցնող տրանսպորտային կապուղիների վրա, և որ այստեղով անցնող ճանապարհների վերաբերյալ նույն իրավազորությունը պետք է պատկանի Բաքվին։ Միրզոյանն ընդգծել է, որ թեմայի վերաբերյալ ադրբեջանական կողմը համարժեք արձագանք չի տվել։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք Գերմանիայի մայրաքաղաք Բեռլինում Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ բանակցության ժամանակ որոշվել է նախարարների առաջիկա հանդիպման ժամկետը, Միրզոյանը նշել է, որ ոչ, հավելելով, որ մշտական կապի մեջ է Բայրամովի հետ։ Ադրբեջանի արտաքին գերատեսչության ղեկավարն էլ Բաքվում գտնվող Թուրքիայի փոխարտգործնախարար Յասին Էքրեմ Սերիմի հետ հանդիպմանը նրան տեղեկացրել է Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության գործընթացի ուղղությամբ ձեռնարկված վերջին քայլերի մասին։ Ադրբեջանցի պաշտոնյան հերթական անգամ ծիծաղելի մեղադրանքներ է ներկայացրել մեր երկրին, նշելով, որ խաղաղության հասնելու համար Հայաստանը պետք է հրաժարվի Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներից։ Ադրբեջանի ԱԳՆ խոսնակ Այհան Հաջիզադեն են մեկնաբանել է Միրզոյանի հայտարարությունները, մասնավորապես Ալմաաթայի հռչակագրի մասին հիշատակումները և կրկին անհիմը մեղադրանքներ հնչեցրել Հայաստանի հասցեին։ Բոլորին են հայտնի այն պայմանները, որն առաջ է քաշել հայկական կողմը Ալմաաթայի հռչակագրին միանալու ժամանակ, և որին նրանք մշտապես հղում են կատարում։ Հայտնի այն օրենսդրական ակտը, որոնք դեմ են Ղարաբաղի Ադրբեջանի մաս ճանաչմանը, այն հանգամանքը, որ չնայած ձեռքբերված պայմանավորվածություններին և ստանձնած պարտավորություններին հայկական կողմը 3 տարի շարունակ ընդդիմանում է հաղորդակցության ուղիների բացմանը, համաձայնության գալու նպատակով հարցի գործնական լուծման որևէ տարբերակ չի առաջարկում, այլ ընդամենը հանդես է գալիս պոպուլիստական հայտարարություններով, տարածաշրջանում գործակցությանը չնպաստող գործոններից մեկն է։ Այսպիսով, ադրբեջանական կողմի վերջին հայտարարությունները կրկին վերահաստատում են Ադրբեջանի խաղաղության օրակարգին հակասող քաղաքականությունը։ Նարեկ Արուշանյան, Free News, Ազատ Լուրեր։
Բաքվում ընթացող բազմազանության պաշտպանություն պայքար իսլամաֆոբիայի դեմ 2024 թվականին թեմայով համաժողովին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն իր ուղերձումը տահակություն է հայտնել, թե իբր Հայաստանի տարածքում Ադրբեջանի իսլամական պատմամշակութային ժառանգությունը ոչնչացվել է։ Ադրբեջանը դիմել է ՅՈՒՆԵՍԿՕ-ին Հայաստան առաքելություն ուղարկելու խնդրանքով գնահատելու Ադրբեջանի մշակութային և կրոնական հուշարձանների վիճակը, որոնք տարիներ շարունակ իբր ոչնչացվել են։ Ցավոք ՅՈՒՆԵՍԿՕ-ն դեռ չի արձագանքել այս կոչին, ընդգծել է Ալիևը։ Նշենք, որ Ադրբեջանը ՅՈՒՆԵՍԿՕ-ի փորձագետներին թույլ չի տալիս մուտք գործել Լեռնային Ղարաբաղ իր վերահսկողության ներքո գտնվող եկեղեցիներն ուսումնասիրելու համար։ Միացյալ Նահանգներում այցով գտնվող Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանը հանդիպել է նախագահ Ջո Բայդենի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեք Սալիվանի հետ։ Թուրքական պետական լրատվամիջոցները հայտնել են, որ Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացը ևս եղել է օրակարգային հարցերի թվում։ Նշվել է, որ խաղաղության գործընթացում արձանագրվելիք առաջընթացը որոշիչ նշանակություն է ունենալու Կովկասի բարգավաճման համար։ Հաքան Ֆիդանը հանդիպել են նաև Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բենջամին Քարդինի և հանձնաժողովի անդամ սենատորների հետ։ Թողարկման երկրորդ հատվածում էլ առաջարկում ենք դիտել։ Այսօր աշխարհը տոնում է կանանց միջազգային օրը, որը հրճակվել է 1977-ին ՄԱԿ-ի կողմից։ Հայաստանի պետական այրերը շնորհավորել են կանանց տոնը։ Մարտի 5-ից մեկնարկել է ապագա պարեկների հարցազրույցի փուլը։ Կանանց ներգրավվածությունը խթանելու նպատակով 368 մրցութային տեղերի գերակշիռ մասը հատկացվել է կին դիմորդներին։ Պարեկային ծառայության Երևանի գնդի երկրորդ պարեկային գումարտակի պարեկ Մարիամ Կարապետյանի հետ զրույցը։ Հայաստանում կանայք վայելում են ոչ միայն կանանց միջազգային օրը, այլև մի ամբողջ տոնական ամիս մինչև ապրիլի 7-ը, ինչպես են մեր համակաղակացները նշում միամսյակի առաջին օրը։ Ռուսաստանի Դաշնությունում Միացյալ Նահանգների դեսպանատունը նախազգուշացում է հրապարակել առաջիկա երկու օրվա ընթացքում Մոսկվայում հնարավոր ահաբեկությունների մասին։ Միացյալ Նահանգների քաղաքացիներին խորհուրդ է տրվում առաջիկա 48 ժամվա ընթացքում խուսափել մեծ կուտակումներից։
Շարունակում ենք թողարկումը եւ անդրադառնանք օրվա խորհրդին։ Այսօր աշխարհը տոնում է կանանց միջազգային օրը, որը հրճակվել է 1977-ին ՄԱԿ-ի կողմից դեռևս հին Հռոմում գոյություն ուներ ազատ ծնված կանանց տոն, երբ նվերներ էին հանձնվում միայն ամուսնացած կամ բարձր դիրք ունեցող կանանց, իսկ տանիքական սեռի ծառայողներին այդ օրը հանգստանալու հնարավորություն էր տրվում։ Տոնի պատմության հետ կապված տարբեր վարկածներ են տարածվել, բայց այն եւս մեկ առիթ է արժևորելու կանանց ձեր ու նշանակությունը հասարակական կյանքում պայքարելու նրանց իրավունքների համար։ Կանանց ներգրավվածությունը տարբեր ոլորտներում գնալով աճում է նպաստելով պետականության կայացմանը։ Այսօր մարտի 8-ն է կանանց միջազգային օրը։ Հայաստանն այն միակ երկիրն է, որտեղ կանանց միջազգային տոնի օրը մեկնարկում է հասարակության կողմից հրճակված ոչ պաշտոնական միամսյակը։ Այս տոնն անկախությունից հետո Հայաստանում փորձեցին հանել տոնացույցից եւ որպես այլ ընտրանք ապրիլի 7-ը հրճակվեց մայրության եւ գեղեցկության օր։ Սակայն մարտի 8-ն այնքան խոր արմատներ էր գցել, որ միևնույնն է վերականգնվեց։ Ուստի այսօրվանից մեկնարկում է կանանց միամսյակը։ Թեև այս օրերին ամենուրեք հնչում են կանանց ուղված տարբեր բարեմաղթանքներ, իսկ համացանցը ողողվում է նրանց մեծ արման ու սիրո խոստովանության մաղթանքներով, սակայն կանանց տոնը նշելու միտքն առաջացել է 20-րդ դարի սկզբին, երբ աշխարհը ինդուստրիալացվում էր ու կանայք պայքարում էին Արցախի եւ ընտրության իրավունքի համար։ Մարտի 8-ի հետ կապված ամենանշանավոր պատմական իրադարձությունը 1857 թվականին դատարկ կացաների երթն էր, երբ Նյու Յորքի տեքստիլ գործարանների կին աշխատողներն իրենց իրավունքների պաշտպանության համար անցան քաղաքի փողոցներով, բողոքելով ցածր աշխատավարձից ու աշխատանքային վատ պայմաններից։ Տոնի պատմությունն ավանդաբար կապվում է Կլարա Ցետկինի անվան հետ, որը կազմակերպում է կանանցից կազմված հեղափոխական ջոկատ եւ նրանց այսպես ասած անզուսպ էներգիան ուղղորդում է շահագործողների դեմ պայքարին։ Կես դարանց 1908 թվականի մարտի 8-ին Նյու Յորքի կանանց սոցիալ-դեմոկրատական կազմակերպությունը հանրահավաք անցկացրեց կանանց իրավահավասարության պաստառներով ու կարգախոսներով։ Փողոց դուրս եկած հազարավոր կանայք պահանջում էին աշխատանքային օրվա կրճատում, տղամարդկանց հավասար աշխատավարձ նաեւ ընտրության իրավունքի տրամադրում։ 1910 թվականին Կոպենհագենում կանանց միջազգային համաժողովի ժամանակ գերմանուհի սոցիալիստ Կլարա Ցետկինն առաջարկեց կանանց միջազգային օրը նշել մարտի 8-ին՝ ի հիշատակ Նյու Յորքյան իրադարձության։ 1975 թվականը ՄԱԿ-ը հրճակեց կանանց միջազգային տարի, իսկ 1977 թվականի մարտի 8-ը կանանց միջազգային տոն։ Հայաստանում այսօր առանձնակի կարևորվում է տոնի խորհուրդը կապված կանանց իրավունքների պաշտպանության հետ։ Անհիշելի ժամանակներից հայկինը եղել եւ մնում է ընտանեկան ջերմության եւ ավանդույթների իրական պահապանը։ Կառավարության համար առաջնահերթություն է պետական կառավարման իրավապահ, անվտանգային, տնտեսական, քաղաքական, գիտական եւ այլ ասպարեզներում կանանց առավելագույն ներգրավման համար հնարավորություններ ստեղծելը։ Այսօրը մեր բարձրաստիճան ղեկավարությունը եւս պատեհառիտն օգտագործում է իր ուղերձում եւս մեկ անգամ արժեվորելու կանանց դերն ու նշանակությունը հասարակական կյանքում։ Ինձ համար որպես երկրի վարչապետ այս օրը նախ եւ առաջ մեր երկրի զարգացման գործում կանանց պոտենցիալի լիարժեք ներգրավման մասին եւս մեկ անգամ խորհելու առիթ է։ Այսօր ուրախությամբ եւ հպարտությամբ ենք արձանագրում, որ Հայաստանի բազմաթիվ կանայք ներգրաված են տնտեսական գործունեության մեջ։ Այսօր բազմաթիվ կանայք պետական բարձր պաշտոններ են զբաղեցնում, ու կարևոր է նաեւ ընդգծել, որ այդ պաշտոններում նրանց հայտնվելու պատճառը կին լինելը չէ, այլ լավ մասնագետ, կառավարիչ, կազմակերպիչ, գործիչ լինելը։ Այսօր մենք հարգանքի առանձնակի տուրք ենք մատուցում հայրենիքի համար իրենց կյանքը տված կանանց, մեր քույրերին, հայրենիքի համար իրենց կյանքը տված մեր զինվորների մայրերին, կանանց դուստրերին ու քույրերին։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանն էլ շնորհավորական ուղերձում նշել է. «Մենք առանձնահատուկ սիրով ու ջերմությամբ ենք նշում այս տոնը, ինչը վկայությունն է մեր հանրության, ընտանիքի եւ անձնական կյանքում, մեր անգերագնահատելի տեղի ու դերի»։ Կանանց միջազգային օրը պատեհառիթ է, որպեսզի մենք որպես որդիներ, ամուսիններ եւ հայրեր վերահաստատենք հավասար իրավունքների ու հնարավորությունների միջավայր կերտելու մեր կամքը։ Դեռ շատ անելիքներ կան այս նպատակին հասնելու համար, եւ այդ ճանապարհին հաջողելու գրավականը կանանց ամփոխարին նելի ուժ եւ ոգեվորություն տվող աջակցությունն է։ Սրտանց ցանկանում եւ մաղթում եմ ձեզ, որպեսի առավելագույնս ակտիվ լինեք մեր երկրի հանրային, պետական, մշակութային ու տնտեսական կյանքի բոլոր բնագավառներում։ Դրսևորեք ձեր տաղանդն ու ունակությունները մեր առօրյան հասարակական կյանքը դարձնելով ավելի գունեղ, հանդուրժող ու մոտիվացնող։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ կանանց միջազգային օրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձում շնորհակալություն է հայտնել հայ կանանց անասելի նվիրումով, հոգատարությամբ եւ ծով համբերությամբ հաճախ զրկանքներով կյանք պարգևելու եւ ճակատագրեր կերտելու համար։
Դուք եք կյանքի սկիզբը եւ ձեր նուրբ ու քնքուշ տեսակով դարձնում եք աշխարհին այնպիսին, ինչպիսին կա։ Սիրելի մայրեր, առանց ձեզ չէր լինի ոչինչ։ Հարգանք եւ խոնարհում հայրենիքի համար իրենց կյանքը տված մեր զինվորների մայրերին, որոնք ծնել եւ դաստիարակել են հերոսներ։ Ուժեղ կանանց մասին կարելի է խոսել անվերջ։ Պատմականորեն բազմիցս ապացուցվել է, թե որքան մեծ դեր է կատարում ունեն կանայք բոլոր ոլորտներում։ Եղեք այնպիսին, ինչպիսին կաք, նրբության մեջ ուժեղ, համեստության մեջ խիզախ, պարզության մեջ իմաստուն եւ շարունակեք ձեր գոյությամբ լցնել աշխարհը սիրով։ Սիրեք եւ գնահատեք ձեզ եւ հավատացած եղեք, որ դուք կարող եք հասնել բոլոր հնարավոր եւ թվացյալ անհնարին հաջողություններին, լինել լավ մայր, քույր, կին, գործարար կամ բոլորը միասին։ Հայաստանում շարունակական աշխատանքներ են տարվում հասարակական կյանքում, կանանց դերի բարձրացման, աշխատանքային իրավունքների պաշտպանության, բռնության ենթարկված անձանց պաշտպանության, պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմիններում, քաղաքական գործընթացներում, կանանց ներգրավվածության ապահովման ուղղությամբ։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։ Պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակման համար ընդունելություն մրցույթի ստուգումները շարունակվում են։ Մարտի 5-ից մեկնարկել է ապագա պարեկների հարցազրույցի փուլը, կանանց ներգրավվածությունը խթանելու նպատակով 368 մրցութային տեղերի գերակշիռ մասը հատկացվել է կին դիմորդներին։ Կանանց միջազգային օրվա առիթով զրուցել ենք պարեկային ծառայության Երևանի գնդի 2-րդ պարեկային գումարտակի պարեկ ոստիկանության լեյտենանտ Մարիամ Կարապետյանի հետ։ Ուժային կառույցներում տարեցտարի մեծանում է կանանց դերն ու նշանակությունը։ Կոչումով լեյտենանտ Մարիամ Կարապետյանն իր ծառայությունը սկսել է 2021 թվականից։ Նա եղել է առաջին դիմորդներից, որը համալրել է պարեկային ծառայություն իրականացնողների շարքերը։ Չնայած ծառայության ընթացքում եղել են բարդություններ, բայց ոչինչ չի խոչընդոտել, որ Մարիամն իր աշխատանքը կատարի սիրով և մեծ պատասխանատվությամբ։ Միանշանակ արտաքին ծառայությունը բարդ է, բայց ունի իր հետաքրքիր կողմերը ծառայության մեջ, քաղաքացիների հետ շփումը, տրանսպորտային միջոցներին մոտենալը, անձանց հետ շփվելը, բավականին ծանր աշխատանքներ եղել են, ծանր օրեր եղել են, բայց այս տարիների ընթացքում ոչ մի օր չեմ մտափոխվել, թե ինչի ընդունվեցի պարեկային ծառայություն, թե ինչի ոստիկանությունում ծառայության անցա։ Բարձր պատվով, մեծ սիրով ծառայությունս կատարում եմ։ Մարիամը դեռ դպրոցական տարիներից է երազել աշխատել ուժային կառույցում։ Լինելով ծառայողի դուստը, նա միշտ երազել է կրել համազգեստ, սակայն նրա որոշումը ընտանիքում հավանության չի արժանացել։ Արձագանքը միանշանակ մի փոքր դրական չեղավ, որովհետև լինելով ծառայության մեջ տեսելա ծառայության բարդությունները, տղամարդ լինելով եւ կնոջ համար ավելի բարդ է, եւ արտաքին ծառայությունը խորուրդ չէին տալիս, եւ հայրս եւ մայրս ասում էին, որ չէ, դժվար կլինի, չես կարողանա, բայց չէ, ես ինձ մեջ ուժ գտա, եկել եմ, ընդունվել եմ, սովորել եմ եւ ծառայությունը իրականացնում եմ։ Համազգեստով ես, ուրեմն պարտավոր ես պատվով կրել այն, եւ ամենևին նշանակություն չունի, կին ես թե տղամարդ։ Մարիամը պատմում է, հաճախ վարորդները կին պարեկների հետ ավելի հեշտ են շփվում, քան տղամարդկանց։ Հանդարտվում են վարորդները, երբ որ տղան է մոտենում, իրենց թվում է արդեն ինչ-որ ագրեսիա կա, ինչ-որ կոնֆլիկտ պետք է լինի, բայց երբ որ տեսնում են կինը, աղջիկը, ծառայողը մոտենում, իրենց արդեն հետաքրքրությունը առաջանում։ Վայ, աղջիկա մոտեցել, միտեղ լռում են, միտեղ սենց շատ չխոսենք, չքննարկենք, լավ, եթե արձանագրություն եք կազմում, կազմեք, ավելի հանդարտեցնող, կնոջը երբ որ տեսնում են, ավելի հանդարտ են վերաբերվում։ Մարիամն ասում է, անկախ այն բանից ծառայության մեջ ես թե ոչ, համազգեստով ես թե առանց, միևնույնն է, մնում է որպես ծառայող, որպես օրինապահ քաղաքացի։ Սոնա Գիշյան, Հայկ Գևորգյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։ Հայաստանը բնակչության կանանց մասնաբաժնով բացարձակ առաջատարն է աշխարհում, միայն մեզ մոտ է կանանց տիվը գերազանցում 55%-ը, համաշխարհային բանկի ներկայացրած վիճակագրական տվյալների համաձայն երկրորդ տեղում Ուկրաինան է, որտեղ կանայք կազմում են բնակչության 54.8%-ը, երրորդ տեղում Բելարուսը, որտեղ կանանց մասնաբաժինը կազմում է 53.96%-ը։
Հայաստանում կանայք վայելում են ոչ միայն կանանց միջազգային օրը, այլև մի ամբողջ տոնական ամիս, մինչև ապրիլի 7-ը։ Մեր նկարահանող խումբը քաղաքացիներից հետաքրքրվել է, թե ինչպես են նրանք նշում միամսյակի առաջին օրը։ Վերջենք որոշել, արդեն սկսել ենք, կարևոր է դա։ Ընտանիքիս հետ, քանի որ տանը միակ իգական սեռի ներկայացուցիչ չէ, մայրիկիս քույրիկներիս հետ։ Առավոտը որ հելել եմ, մամայիս համար սուրպրիզ եմ պատրաստել, շնորհավորել, շատ ուրախացավ։ Ինչ ես նվիրել մայրիկիդ։ Ես բան եմ առել, մամայիս համար իրավազած կրեմն եմ առել։ Ճիշտ ասած չեմ կազմակերպել ոչինչ, քանի որ նշանակած այս պահին կողքից չէ, արտերկրում է, մայրիկի հետ եմ տանելու։ Հասցրել ես մայրիկիդ նվեր նվիրել։ Այո։ Ինչ ես նվիրել։ Գումարի տեսքով։ Երևանի քաղաքապետարանը կանանց տոներին ընդառաջ որպես նվեր այսօր բոլոր ուղևորատոմսերն անվճարեն, օգտվել ես այդ նվերից։ Ճիշտ ասած ոչ, աշխատանքի չեմ չկարողացա օգտվեմ, բայց գովելի է։ Կուզենա, որ միշտ գեղեցիկ լինեն, լավ լինեն, իրենց հետևեն և ամենակարևոր որ խելացի լինեն և առաջընթաց ունենան իրենց հայացքներում։ Ուզում եմ ասել, որպեսզի սաղ հայ աղջիկները միշտ երջանիկ լինեն, ուրախ ապրեն, կանաչ ճանապարհով, կապույտ երկնքի տակ, դժվարությունները չհանդիպեն, իրենց աչքերը միշտ փայլեն ուրախությամբ։ Կուզենամ առողջ լինեն, երջանիկ լինեն, խաղաղ լինեն։ Մեր կանանց մաղթում եմ ամենաառաջին քաջ առողջություն, միշտ լինեն ժպիտով, խաղաղ երկնքի տակ ապրեն, մեր կողքից էլ անպակաս լինեն։ Համբերություն, առողջություն, թող մի ժպտան, անհոգ լինեն, կեղեցկացնեն իրենց շրջապատը, իրենց ընտանիքներում լինեն ուրախության առիթ միշտ ստեղծելով։ Միշտ լինեն ներդաշնակ, կեղեցիկ և կանացի։ Կուզեմ, որ իրենք երջանիկ լինեն ու սիրեն իրենց, ոնց որ իրենք կան։ Անդրադառնանք այլ թեմաների, Ռուսաստանի Դաշնությունում Միացյալ Նահանգների դեսպանատունը նախազգուշացում է հրապարակել առաջիկա 2 օրվա ընթացքում Մոսկվայում հնարավոր ահաբեկությունների մասին։ Դեսպանատունը վերահսկում է տեղեկությունների այն մասին, որ ծայրահեղականները ծրագրում են մոտ ապագայում հարձակվել Մոսկվայում մարդկանց մեծ հավաքների վրա ներառյալ համերգները։ Միացյալ Նահանգների քաղաքացիներին խորհուրդ է տրվում առաջիկա 48 ժամվա ընթացքում խուսափել մեծ կուտակումներից, ասվում է հաղորդագրության մեջ։ Ավելի ուշ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարությունը և ԱՄՆ ՊԴ դեպարտամենտի հյուպատոսական բյուրոն ևս զգուշացել են վտանգի մասին։ Ռուսական իշխանությունները դեռ չեն մեկնաբանել այս հայտարարությունը։ Միջազգային և տարածաշրջանային նորությունները առաջարկում ենք դիտել տեսաշարով։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներն Ուկրաինային տրամադրի իրեն պաշտպանելու համար անհրաժեշտ զենք, ապա նա կկարողանա հաղթել Ռուսաստանին, համոզված է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը։ Բայդենը նաև խոստացել է ամերիկյան զորքեր չուղարկել Ուկրաինա, սակայն հաստատել է իր աջակցությունը շարունակելու մտադրությունը։ Նա համոզված է, որ Կիևին օգնության տրամադրումը արգելափակում է նրանց կողմից, ովքեր ցանկանում են, որ Միացյալ Նահանգները կորցնի համաշխարհային առաջնորդությունը։ Նա նշել է, որ պետք է դեմ կանգնել Պուտինին, եթե Միացյալ Նահանգները հիմա նահանջի, դա Ուկրաինային վտանգի տակ կդնի։ Եվրոպան վտանգի տակ է, ազատ աշխարհը վտանգի տակ է, ինչը քաջալերում է նրանց, ովքեր ցանկանում են վնասացնել։ Նախագահ Պուտինին ուղղված իմ ուղերձը պարզ է, մենք չենք նահանջելու, մենք չենք հանձնվի, ես չեմ հանձնվի, վստահեցրել է Ջո Բայդենը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդել է Բելգորոդի և Վոլգոգրադի շրջաններում 12 ԱԹՍ խոցելու մասին։ Հոփամակարգերը Բելգորոդի շրջանում ոչնչացրել են ուկրաինական ԱԹՍ-ը, Վոլգոգրադի շրջանի տարածքում ոչնչացվել է 11 անօթաչու թռչող սարք, ասվում է գերատեսչության հաղորդագրությունում։ Վոլգոգրադի մարզի նահանգապետ Անդրեյ Բոչարովը պարզաբանել է, որ հարձակումները եղել են մասնավորապես Գորոդիշչենսկի շրջանում, զոհեր և ավերածություններ չկան։ Պաշտպանության նախարարությունը նաև հայտնել է, որ մարտի 8-ի վաղ առավոտյան Վոլգոգրադի մարզում եւս 4 անօթաչու թռչող սարք են խոցել։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հրամանագիր է ստորագրել 52 կին դատապարտյալների ներում շնորհելու մասին, այդ թվում նրանց, որոնց հարազատները մասնակցում են հատուկ ռազմական գործողությանը։ Այս մասին հայտնում են Կրեմլի մամուլի ծառայությունից։ Առաջին հերթին ներում է շնորհվել անչափահաս երեխաներ ունեցող կանանց և հղիներին։
Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին վաղը պաշտոնական այցով կժամանի Թուրքիա, հայտնել են Թուրքիայի նախագահի աշխատակազմից փոխանցում են ԶԼՄ-ները։ Նշվում է, որ այս ընթացքում կքննարկեն Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև ընթացող պատերազմի ընթացքը, ինչպես նաեւ թուրք-ուկրաինական հարաբերությունները։ Ավելի քան 100 աշակերտներ առևանգվել են Նիգերիայի Կուրիգա քաղաքում։ Ականատեսներն ասել են, որ տասնյակ զինված անձիկ մոտոցիկլետով մտել են դպրոց, 8-ից 15 տարեկան աշակերտներին ուսուցչի հետ տարել։ Առևանգվող խմբերը վերջին տարիներին 100-ավոր մարդկանց են տարել։ Ականատեսները պատմել են, որ նաև գրակել են աշակերտներից մեկի վրա, նա այժմ բժշկական օգնություն է ստանում։ Եվ թվարկումից անմիջապես հետո ազատ զրույցի տաղավարում Արթուր Կիրակոսյանը կզրուցի քաղաքական մելուցաբան Արմեն Չիբուխչյանի հետ։ Իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ցտեսություն։